Բարև ձեզ, սիրելի գործընկերներ, ողջունում եմ ձեզ, սիրելի ունկնդիրներ։ Այսօրվա մեր ասուլիսը պլանավորված չէր, ուստի ուզում եմ շնորհակալություն հայտնեմ լրատվամիջոցների մեր բոլոր գործընկերներին մեր հրավերին արագ արձագանքելու կապակցությամբ։ Այն պայմանավորված է նախորդ ուրբաթ օրը հունվարի 23-ին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կողմից հրատապ ռեժիմով ընդունված Հայաստանի ընտրական օրենսգիրք սահմանադրական օրենքում ընդունված փոփոխությունների հետ։ Մի օրենքի նախագիծ, որը արդեն հանրության մեջ սկսել են անվանել ընդդեմ հայաքվեի եւ ժողովրդավարության օրենքի նախագիծ։ Մեր համար այդ զարգացումները եւս մեծ անակնկալ էին, առավել եւս ձեզ ասեմ, որ ազգային ժողովի նիստերի օրակարգում այդ օրենքի նախագիծը հայտնվել է տարածելու նախորդ օրվա երեկոյան եւ բնականաբար որևէ մեկին հնարավորություն չտալով ոչ ծանոթանալ օրենքի նախագծին, ոչ հասկանալ որտեղից է նա ծագել եւ այլն, բայց հետագա իրադարձությունները դրան զարգացումը ցույց տվեց եւ օրենքի նպատակը եւ դրա ընդունման այսպես կոչված ճակերտներով հրատապություն ոստի այսօր մենք հրավիրել ենք այս ասուլիսը, որպեսզի մեր դիրքորոշումը հայտնենք եւ նաեւ որոշակի փաստերի մասին խոսենք։ Այսօր իմ հետ են Հայաքվե խորհրդի անդամներ Ատոմ Մխիթարյանը եւ Արեգ Սավգուլյանը, ձեր խոնարհ Հայաքվե խորհրդի համակարգող Ավետիք Չալեբյանը եւ այսօր մենք խոսենք այդ օրենքի նախագծից։ Մինչեւ խոսքս գործընկերներին փոխանցելը կուզենայի նաեւ ձեզ հիշեցնել, որ տարածորեն մի քանի րոպե առաջ Արաչյացյանի դատարանը երկարացրեց Մկրտիչ եպիսկոպոս Պրոշյանի կալանքը, դրանով եւս մեկ ամսով երկարացնելով, այսպես ասած, նրա քաղաքական բանտարկյալի վիճակում գտնվելու տևողությունը։ Ուզում ենք մեր կողմից եւս մեկ անգամ դատապարտենք հայ առաքելական Սուրբ եկեղեցու եւ նրա բարձրաստիճան սպասավորների դեմ ծավալված այս արշավը եւ կալանքը որպես քաղաքական ահաբեկման միջոց օգտագործելու այս վարչախմբի գործելավոճը եւ բնականաբար մեր զորակցությունը հայտնենք եւ Մկրտիչ եպիսկոպոսին եւ մյուս բոլոր կալանավորներին հոգեվորական թե աշխարհիկ, որոնք շարունակում են ըստ էության մեր բոլորի փոխարեն ինչ-որ իմաստով կրել իրենց վրա այս ծանր բեռը։ Դրանով խոսքը փոխանցեմ իմ գործընկեր Ատոմ Մխիթարյանին, խնդրելով որպեսզի պարոն Մխիթարյանը բացատրի, թե ինչու է օրենքի այս նախագիծը ըստ էության եւ հրեշավոր, եւ հակասահմանադրական, եւ մեր բոլորի իրավունքների դեմ